Իրանի փոխնախագահան Հայաստան էր այցելել Քաջանի թունելի շինարարության մեկնարկի կապակցությամբ մենք գնացինք թունելի շինհրապարակ, այսինքն փաստացի այդ օրվանից սկսած թունելը համարվում է Հայաստանի ամենամեծ շինարարական հրապարակը եւ խորհրդանշական պայթեցումով ազդարարվեց Հյուսիսարավ ճանապարհային միջանցքի եւս մի կարևոր ենթակառուցվածքի Քաջանի թունելի կառուցման մեկնարկը, ինչու հենց Իրանի փոխնախագահի հետ մի պարզ պատճառով, որովհետեւ այդ հատվածում շինարարություն իրականացնում է իրանական կապալառու ընկերությունը։ Ինչ թունելի մասին է խոսքը։ Խոսքը Հյուսիսարավի ամենակարևոր ենթակառուցվածքներից մեկի Քաջանի թունելի մասին է։ Մենք նախապես հայտարարել ենք, որ հարավային հատվածում երկու խոշոր թունելների նախագծեր ունենք, մեկը Քաջանի թունելը, իսկ մյուսը Բարգուշատի թունելը։ Մրցութային ընթացակարգերի ամփոփման արդյունքում Քաջանի թունելի հաղթող կազմակերպությունը այն նույն կազմակերպությունն է, որը Քաջան-Ագարագ 32 կիլոմետր հատվածում է շինարարություն իրականացնում, եւ ահա այդ թունելի շինաշխատանքները արդեն մեկնարկել են եւ 6 տարի անց թունելը պատրաստ կլինի կհանձնվի շահագործման։ 6 տարի անց։ Ես եթե չեմ սխալվում, դա Հայաստանի ամենաերկար թունելն է լինելու։ Էսպային դեռևս ամենաերկար թունելն է, ինչու էսպային, որովհետև Հյուսիսարավի հարավային հատվածում եւս մի թունել, Բարգուշատի թունելի շինաշխատանքները, որ պլանավորում ենք մեկնարկել մյուս տարի, այն 8.6 կիլոմետր է, ավելի երկար է փաստացի, քան Քաջանի թունելը։ Քաջանին ինչքան է։ Քաջանի թունելի երկարությունը 7.2 կիլոմետր է, առհասարակ եթե ամփոփենք Հյուսիսարավի հարավային հատվածից դեպի Մայրաքաղաք եկող հատվածը, մենք այնտեղ պլանավորում ենք ընդհանուր հանրագումարային երկարություններով շուրջ 21 կիլոմետր թունելներ ունենալ եւ մի քանի տասնյակ կամուրջներ, որոնց մի մասի շինաշխատանքները արդեն մեկնարկել են, մյուսներին ընթացքի մեջ կլինեն առաջիկա ամիսների եւ տարիների ընթացքում։ Իսկ այդ թունելները նես կլինեն ոնց որ Դիլիջանի թունելն է, թե շատ ավելի տենց եվրոպական մակարդակի։ Եվրոպական ստանդարտներով կլինեն բնականաբար, երկար թունելները անվտանգության համակարգերով օժտված կլինեն։ Երկու երթևեկելի գոտի, դրան գումարած նաև այլ հատվածներ, որոնք վթարային անհրաժեշտությունների դեպքում կօգտագործվեն։ Թունելի տարածքում թունելի տակը կլինի էվակուացիայի համար կառուցված հարմարություն, որովհետև թունելի այս երկարությունը ենթադրում է նաև նման անվտանգության միջոցառումներ։ Այս տեսակ թունելներ պիտի ասեմ, որ Հայաստանում նախկինում երբեք չեն կառուցվել եւ մենք որպես այդպիսին առաջին նախադեպը ունեցող աշխատանքն ենք իրականացնում։ Ուրախ եմ արձանագրել, որ Քաջան-Ագարագ հատվածում երկու ավելի կարճ թունելների շինաշխատանքները մենք մի մասով արդեն մոտեցել են գրեթե ավարտական փուլին, այնպես որ այս Երբ կլինի բացումը։ Քաջան-Ագարագ 32 կիլոմետրանոց հատվածում, որտեղ էլ իրանական ընկերությունը շինարարություն իրականացնում, այս նույն ընկերության մասին է խոսքը, այդ հատվածում շինաշխատանքների շուրջ 50%-ը արդեն ավարտված է եւ բացումը նախատեսում են 2027 թվականի տարեվերջին կամ 2028 թվականի տարեսկզբին։ 6 տարի են տևելու շինարարությունը։ 6 տարի, բայց նման մասշտաբային ենթակառուցվածքների համար չեմ ասի, որ 6 տարին շատ երկար ժամանակ է, որովհետև նորից պիտի ասեմ, այս կարգի թունելներ աշխարհի շատ երկրներում չի որ կառուցվում են եւ քիչ կազմակերպություններ նման օրինակ կարողություններ ունեն, այնպես որ 6 տարին 2032 թվականը սարերի հետևում չէ, իսկ այս ենթակառուցվածքը շատ անհրաժեշտ է մեզ համար։ Ինչ կտա դա մեզ։ Մեզ ընդհանուր առմամբ ես կուզեմ ներկայացնել Հյուսիսարավի կառուցումը մեզ ինչ կտա, մեզ թույլ կտա Վրաստանի սահմանից Իրանի սահման հասնել գոյություն ունեցող 10 ժամ տևողության փոխարեն շուրջ 5.5 ժամում, այսինքն գրեթե կրկնակի կկրճատվի ժամանակային տևողությունը, հետևաբար գրեթե կրկնակի կկրճատվի նաև տրանսպորտի հետ կապված ապրանքների եւ մարդկանց փոխադրման հետ կապված լոգիստիկ ծախսերը եւ Հյուսիսարավի կառուցմամբ Հայաստանը կարողանում է որպես լոգիստիկ լավ հանգույց դիրքավորվել տարածաշրջանում, ինչը կարեւոր է մանավանդ աշխարհակաղակական են իրավիճակում, երբ որ բեռների տեղափոխման եւ բեռների արագ տեղափոխման խնդիր կա ամբողջ աշխարհում։ Այսինքն Երևանից Մեղրի ինչքան ժամանակում կհասնենք։ Երևանից Մեղրի հիմա գոյություն ունեցող ենթակառուցվածքներով մենք հասնում ենք շուրջ 6.5 ժամում, այդ դեպքում Երևանից Մեղրի կհասնենք մոտավորապես 4 ժամում եւ Հյուսիսարավի մյուս շարունակությունը դեպի Գյումրի եւ Գյումրիից դեպի Վրաստանի սահման ուղղությամբ, այնտեղ էլ մենք դեպի Գյումրի հատվածը գիտեք արդեն հանձնել ենք շահագործման, Գյումրիից դեպի Վրաստանի սահման հատվածում մենք նախագծման աշխատանքներ ենք իրականացնում, իմիջիալոց մեկնարկել են նաեւ նախագծման աշխատանքները Արտաշատից դեպի Սիսիան հատվածում, իսկ Սիսիանից դեպի Բարգուշատի թունելին միացող եւ Բարգուշատի թունելից դեպի Քաջանի թունելին միացող ճանապարհների մասով մրցութային գործընթաց ունենք։